ուրեմն ես ձեզ հոգի կարդամ Ֆիլիպեցի սրտից 4 գլուխը 10 համարից եմ ուզում կարդամ մի քանի համարներ եւ իրար հետ ուրեմն տեսնենք ինչ է ուզում մեզ ասել Աստծո խոսքը։ Մեծապես ուրախացա Տերոշմա, որին վրաս ունեցած հոգերնից հիմա նորոգվեցավ։ Ինչպես կհոգայի քարմիայի թե պատեություն չունեիք։ Ոչ թե կարոտության համար կսեն վասնզի ես սորվեցա գոլալ իմ գտնված վիճակիս մեջ։ Գիտեմ չքավորություն քաշել, գիտեմ շատ ունենալ, ամեն բանի մեջ ամեն կերպով աղեղ սորվել եմ։ Թե կշտանալ, թե անօթենալ, թե շատ ունենալ, թե պակասություն քաշել, ամեն բան կարող եմ անել, որ զիս զորացուց։ Բայց աղեկրիկ, որ իմ նեղությանս մեջ ինձ օգնեցիք։ Դուք ալ գիտեք Ֆիլիպեսներ, որ երբ ավետարանի սկիզբ ես Մակեդոնիային ելա, եկեղեցի մնալ ինձ չօգնեց տալու եւ առնելու կողմը, ապա միայն դուք, որ 1-2 անգամ ինձ պետ եղածը Թեսաղոնիկե գրկեցիք։ Ոչ թե ես դուք կփնտրեմ, ապա պատուհ կփնտրեմ, որ ձեր հաշվի վրա ավելանա, բայց ես ամեն բան առած եմ ու արատորեն ունեմ, լեսված եմ Եպաֆրոդիտոսի ձեռքով ձեր գրկած գրկածները ընդունելով, որ անուշ հոտ մնե ընդունելի պատարակ Աստծո հաճելի, եւ իմ Աստվածը ձեր ամեն պիտույքը պիտի լեցնե իր ճոխության չափով, փառքով Քրիստոս Հիսուսին ձեռքով, արդ Աստծո ու մեր Հորը փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Ուրեմն Պողոս Առաքյալը Ֆիլիպեցիներին գովեց այդ արարքի համար, որ իրենք օգնության ձեռք մեկնեցին Պողոսին, եւ Պողոս Առաքյալն էլ այդ առիթից օգտվելով ասեց, որ նայեք, ասեց, ես աղեք սովորել եմ, սովորել եմ, գիտեմ ինչ բանա չքավորություն քաշել, ունենալ, սոված լինել, կուշ լինել, այս բաները սովորել եմ, ասեց, աղեք սովորել եմ, եւ ասեց ամենակարևորը, ամեն բան կարողանում եմ անով, որ ինձ զորացնի, այս էլ բանալին իր բոլոր կարողությունների, ամեն բան կարող եմ անել, որ ինձ զորացնի, այսինքն Քրիստոսի։ Ուրեմն մի քանի բաներ եմ ուզում այստեղ մենք հիշենք եւ դրա մասին խոսամ, ինչով հետո ինչ որ մեր միտքն է դեղ կգանք։ Ասում է Առաքյալը, վասնզի ես սորվեցա գոհոլալ իմ գտնված վիճակիս մեջը, սովորեցի, ուրեմն սովորում էր եւ սովորելու էլ, գիտեք, չէ, ինչ որ սովորում ես, սովորություն ա դառնում, ինչ որ սովորում ես, սովորություն ա դառնում։ Տեսնում ենք, որ քրիստոնեությունն էլ կրոնք չի, կյանք է, եւ այդ կյանքը սովորում ենք մենք, սովորում ենք մենք, ինչքան սովորություններ ունենք, չէ՞, նայեք, լա աշխարհը սովորում են, բոլորը սովորում են, բժիշկ դառնալու համար սովորում են, փաստաբան դառնալու համար սովորում են, ազգեր իրան սովորություններ ունեն, կուսակցություններ իրան սովորություններ ունեն, ընտանիքի մեջ իր սովորություններ կա, ինչեր են սովորացնում, ինչեր են սովորում, սովորություններ կա, լավ է, կա վատ է, կա բարի է, կա չար է, կա հոգևոր է, կա մարմնավոր է, կա պետքական է, կա որ պետքական չի, եւ հազար ձեւի ազգեր կան, կրոնքներ կան, այսրանք բոլոր իրենց սովորություններ են ունեն, եւ մենք տեսնում ենք մեր ազգը հայ ազգին սովորություններ ունի, ու մի ուրիշ ազգին սովորություններ ունի, եւ այս սովորություններով մարդիկ ձևավորվում են, ձևակերպվում են, օրինակ ընտանիքի մեջ սովորություն կա, որ բոլորը պետք է հավաքվեն սեղանի շուրջ նոր գիշերով հացն ուտեն, սովորություն է, իրար սպասում են, միջև գան բոլորը նստեն սեղանին եւ ասենք հացն ուտեն։ Օրինակ Իսրայել ժողովրդի մեջ սովորություն կա, զատիկվա հացը պետք է որ այդ ընտանիքի հայրը ըստ սովորության պատմեր, եւ զավակը պետք է ասեն, հայրի, ինչի ենք այս զատիկ անում, այս գառուկը չենք մորթում, եւ ինքը պիտի պատմի, որ այս ըստ սովորության այս զատիկը, եւ որ մենք Եգիպտոսի մեջ գերի էինք եւ այլը, Աստված պատվիրեց մեզի այսպես եւ այսպես Մովսեսի ձեռքով մենք դուրս եկանք, այդ սովորությունը պիտի գնար իրենց եւ Աստված ասեց, որ ազգյաս թող գնա ձեր մեջ, գնա ձեր մեջ։ Մենք տեսնում ենք, որ հավատացյալներս էլ սովորություններ ունենք։ Օրինակ ամենալավ սովորություններից մեկը որն է հավատացյալների սովորությունը, եկեղեցի գալը։ Դա սովորություն է, դա քո սովորել ես, պիտի եկեղեցի գաս։ Սովորություն ինչ է, աղոթել, օրինակ մեր Տեր Հիսուս Քրիստոս սովորություն ուներ, ժամանակ էր գտնում, առանձնանում էր հոր հետ շփվելու, խոսալու, աղոթելու։
Սովորություն էր դա, իր կյանքի մեջ էր, դա իր սովորությունն էր։ Եվ Տեր Հիսուս էլ ասեց, ինձանից սովորեք, օրինակ ինչ ասեց, ինձանից սովորեք, որ հեզեմ ու սրտով խոնարեմ։ Հեզեմ ու սրտով խոնարեմ։ Այստեղ որ գրված է, գիտեմ չքավորություն քաշել, բնագրով գրված է, գիտեմ խոնար լինել, զուսպ լինել։ Դա է նշանակում։ Չքավորություն է գրված, բայց հունարենով նշանակում է համբլ է գրված, խոնար կամ զուսպ լինել, գիտեմ ինչ բան է զուսպ լինել, խոնար լինել, ուրեմն այդ բաները Պողոս առաքյալը սովորել էր, սովորացրել էր Աստված իրան, ուրեմն Հիսուս իրան սովորացրել էր։ Մենք տեսնում ենք, որ քրիստոնեությունը, որը կյանք է և ունի իր կենսաղավարությունը, Եվ ունի իր կարգ կանոնը, իր սիստեմը, օրենքները, Աստվածպաշտությունը եւ այդ բոլոր սովորությունները, որ ավետարանի մեջ գրված է, բոլոր սովորությունները մեր մեջ է գալիս, մենք պետք է դա սովորենք։ Օրինակ եկեղեցիներ կան, իրարից սովորում են, ասեն նրանք, այս եկեղեցի մեջ սենց սովորություն կա, մենք իրանք չունենք ոչ մեկից ոչ մի բան սովորելու, մենք մենակ Աստծուց մեջ պիտի սովորենք, ավետարանից պիտի սովորենք։ Մենք ուրիշի ընտանիքների սովորությունը լավ է, մենք ամեն բան պետք է Աստծուց մեջ սովորենք, Աստված մեզ տալիս է արդեն։ Այդ սովորությունները, կանոնները, ինչպես պետք է մոտենանք Աստծո եւ այլը, մեր Աստված պաշտոնը։ Եվ երբ որ սովորում ենք, դա դառնում է մեզ համար սովորություն, մեր կյանքի մեկ բաժինն է դառնում դա։ Դա դու ես, դու այդպես ես, որտեւ սովորել ես։ Օրինակ Պողոս առաքյալ ինչ ասում, այս Ֆիլիպեսի թղթի մեջ, ասում է, որ ինքը օրենքին նայելով նախանձախնդիր մարդ էր, չէ՞, ինքը կրթված մարդ էր, նախանձավոր էր եւ այլը, շատ բաներ էր սովորել օրենքի վրա, իրեն հասակակիցներից ինքը շատ ավելի առաջադեմ էր, մարդիկ հետամնաց էին, գաղափար չունեին, Պետրոսը, Հովհաննեսը, իսկ Պողոսը օրենքի գրքերը գիրեր, շատ բաներ սովորել, բայց երբ որ Դամասկոսի ճանապարհին հանդիպեց Հիսուսին, իր կյանքի մեջ մեծ շրջադարձ կատարվեց եւ ասում է, ինչ որ ինձ շահեր, վնաս սեպեցի այս սովորությունները, որպեսզի Քրիստոսը շահեմ, Հիսուսը շահեմ, Հիսուսը շահեմ։ Եվ մենք ուրեմն ոչ միայն գալիս ենք Աստված պաշտության, մենք գալիս ենք նաև սովորելու, սովորելու, Աստծո խոսքը սովորելու, Քրիստոսից սովորելու, հոգից սովորելու, եւ այս սովորելով մեր մեջ ձևավորվի էլի այդ մարդը, ձևավորվի օրինակի համար սովորություններ, որ ունեն կամաց-կամաց հեթանոսական սովորություններ, հին սովորություններ, սխալ սովորություններ, որոնք քրիստոնեության հետ կապ չունեն, Քրիստոսն կապ չունեն։ Եվ Աստված Իսրայել ժողովրդին միշտ հետևում էր եւ ասում էր, նայեք, ասում էր, իմ կանոններս մի մոռացեք, սովորեք, ասում էր, սովորեք, սովորեք։ Օրինակ տամ ձեզի, գրված է օրինակ երկրորդ օրինաց 18-րդ գլուխ 9 համարի մեջ, եթե նայենք մենք, ինչ կտեսնենք, թե ինչ է ասում Աստված Իսրայել ժողովրդին, եւ տեսեք, շատ հետաքրքիր է այս կեղտոտ սովորությունները այսօր էլ գոյություն ունեն մարդկանց մեջ եւ կյանքի մեջ, մարդիկ ապրում են այդ սովորություններով։ Եվ տեսեք Աստված ինչ է զգուշացնում։ Ասում է, որ 18-րդ գլուխն է եւ 9 համարը։ Քու Տեր Աստծուդ քեզի տված երկիրը մտնես, այն ազգերուն գարշելի գործերուն պես ընել մի սորվիր։ Ձեր մեջ թող չգտնվի այնպիսի մարդը, որ իր տղան կամ աղջիկը կրակեն անցնե, կամ բախտ նայի, կամ գուշակություն, կամ հմայություն, կամ դիվություն ունե, նաև կախարդ, կամ վհուկ, կամ նշանագետ, կամ մեռելը հմա թող չգտնվի, վասնզի, ով որ այս բաները ունե, Տերոջ արշավ գարշելի կլա, ու այս գարշելի բաներուն համար քու Տեր Աստվածդ քու արչեւը չվետ կհալածե զանոնք, քու Տեր Աստծուդ արչև կատարյալ եղիր, վասնզի այն ազգերը, որոնց դու պիտի տիրես, գուշակներուն ու բախտնայողներուն մտիկ կնեն, բայց քու Տեր Աստվածս քեզ այսպես ընել չսորվեցրե, չարտորած, չհրամայեց։ Տեսնում եք, օրինակ մենք եւ մեզ համար գրված է, ասում է, անհավատների հետ օտարախառը լծակից մի եղեք, որովհետեւ այդ անհավատից, որ օտարախառը լծակից լինում, սրանից բաներ է սովորում։ Քեզի սովորացնում է, բաներ է սովորում։ Եվ Աստված ասես, նայեք, այս գուշակություն անողներին, կախարդներին, բախտնայողներին, եւ ի՞նչ են անում, ասենք, հիմա բարձր մակարդակի կանայք կան, 5 հոգով հավաքվում են, սուրճ են խմում, Գայանին կանչում են, որ ես բաժակը նայի։
Եվ մարդիկ այնքան տգետ են, այնքան տգետ են, որ Սատանան այս մարդկանց հետ խոսում է եւ Սատանան հետ հարաբերում է եւ ասենք մեկը ամուսին չունի, այդ կոֆեի մեջ ամուսինա գտնում իրան։ Մեկը առողջություն չունի, այնտեղ առողջությունա գտնում իրան։ Մեկը դրամ չունի, այնտեղ դրամա գտնում իրան։ Եվ բոլորին լավ բաներա խոստանում։ Եվ գիտեք, հերոստատեսությամբ բան են անում, եկեք էս վհուկի մոտ էս մեկը բանը եւ այլը, նա ձեր բախտը կգիշակի վաղվա օրը կաս եւ այլը, եւ Աստված ասում է, ես սրանք հալածելու եմ սրանց իմոս, այս կեղտոտ սովորությունները, մի օր չեք, եւ նույնիսկ հավատացյալներ կան, դեր էլես այս տեսակ բաներով տարապում են իրանք, տարապում են, իմացա։ Դատավորած գրքի մեջ մի հետաքրքիր պատմություն կա գրված, ուրեմն Եփրեմի լեռից մի քանով մեկը կար, այս մարդ եկավ իր մորին ասեց, որ այն 1100 սիկ կարծածը, որ քեզանից առնվել էր, իմ քովս է։ Մայրն էլ ասեց, Աստված օրհնի քեզի, որդիս իմ, եւ հանեց այդ արծաթ իր մորը տվեց, եւ ասեց, մայրը քեզ տերը քեզ հետ պիտի լինի, այս կինն էլ վերցրեց այս արծաթը, կշռեց ու տարավ տվեց ոսկերիչին, ասեց, դու սրանով իմ տղայիս համար կուրք, եփուտ եւ արձան բան սարքիր, որպեսզի պաշտենք մենք։ Այդ ոսկերիչներ սարքեց այդ ամեն ինչը, թերաֆիմը, եփուտը, ինչ որ ուզել էր, այս մի քառավ ու իր տան մեջ դրեց այս ամեն ինչը։ Իր որդիներից մեկին էլ բռնեց ու քահանա նշանակեց, որպեսզի քահանայություն անի այդ տան մեջ։ Հուդայի ցեղից, Երուսաղեմի ղևիներից մեկը, մի երիտասարդ ղևի ցեղից, անգործության պատճառով իրեն համար գործ էր մանգալի, եկավ ու այս Միքայի տան մեջ հանդիպեց սրան։ Այս մարդն ասեց, ով ես, ասեց, ինձ ապրուստիս համար գործ եմ մանգալիս, ղևի ցեղից եմ, ով ասես, քահանական ցեղից ես, դու արի իմ տունս, քեզի քահանա անեմ, տարեկան 10 սիկ արծաթ կտամ, հանդես շոր կտամ, ուտելու բաներն էլ կտամ, իմ տանս մեջ քահանա ինձի հայր եղի եւ մեր տունը թող օրտնվի։ Արդեն էլ համաձայնվեց, եկավ այդ տան մեջ, որը ղևի ցեղից էր, ինքը գիտեր, որ Աստծո տան մեջ այդ տեսակ բաներ գոյություն չունեն։ Բայց քանի որ արծաթը կար, բանը կար, մտավ այդ տան մեջ եւ դարձավ քահանա եւ ասեց, թող Տերը օրտնի մեզի երկար օրի համար եւ այլը։ Այսպես եղավ։ Դանի ցեղը այդ ժամանակ դժգոհություն հայտնեց Աստծո։ Դժգոհ էր Աստծո եւ գրված է, որ Իսրայելը առանց թագավորի էր, թագավոր չկա Իսրայելի վրա, Աստծո խոսքն էլ չկա, քահանա էլ չկա, տաճար էլ չկա, զոհ էլ չկա, ժողովուրդը ազատ է, թե պատկերացնում եք։ Եվ այս Դանի ցեղից եղողները իրենց ընկած բաժինից, որ բաժնվել էր, դժգոհ էին, քիչ էր իրանց տերիտորիան, եւ 5 հոգի զորավոր մարդ կանչեցին, ասին գնացեք երկիրը լրտեսեք, տեսեք որտեղ լավ տերիտորիա կա, մենք գնանք հարձակվենք, վերցնենք այդ դրանք։ Սրանք եկան, եկան ու այս Միքայի տունը հանդիպեցին, տեսան, այո, այս մարդու տունը բանա, պաշտամունք կա, լրտեսների հետ գնացին եւ իրենց մեծերին ասեցին, սրանք էլ 600 հոգի, ուրեմն զինվոր վերսած եկան եւ պատերազմի գնացին, եկան ու այդ Միքայի տան մեջ եղած ունեցածը հափշտակեցին, այդ քահանային էլ ասին մեզ հետ արի։ Քահանան ասեց, ախես ձեր հետ կամ ինչ անեմ, ասին, այ մարդ, լսի, մեկի տան մեջ եղած ապրուստն աշատ, թե մեկի ցեղի մեջ եղած ապրուստը։ Այսինքն, այն ինչ որ քեզ տալիս է, մենք քեզ երապատիկը կտանք։ Թողեց այս մարդը այդտեղ, այս րանց հետ միացավ ու գնաց։ Սրանք եկան, դրանց կուրքերը վերցրեցին ու տարան իրենց աստվածներ սարքեցին։ Հիմա ինչն է այստեղ բանը։ Հիմա նայում մեզ այդ եկեղեցի խաչկա, բայց դա չի նշանակում, որ մեջը աստված պաշտությունը ճիշտ է։ Այ մեջն ինչ կա։ Մեջը։ Մեջն ինչա կատարվում։ Այդ մարդը սինագոգա սարքե։ Բայց սինագոգի մեջ աստված չկա, կուրքա դրե։ Նա էլ եկավ, սրա կուրքերը հափշտակեց, Սատանան տարավ ավելի մեծ տերիտորիա տարածեց այդ կուրքերը, ուրիշտեղ մտավ, եւ այս սովորությունները իրանց ուրիշների դարձան իրենց սեփականությունը։ Գնաց այս անաստվածությունը մտավ Դանի ցեղի մեջ, եթե 50 հոգի են պաշտում, հիմա 15000 հոգի է պաշտում այդիկ։ Եվ գնաց, ուզում եմ ասեմ, որ ամեն այսպես ասածների սովորած ընդունածները մեզ համար հիմք չի, մենք ում բդինայինք
ավետարանին բդինենք։ Մանավանդ հիմա ինչ սովորություններ ասես եկեղեցիների մեջ կա։ Եվ մարդիկ այդ սովորություններով Աստված պաշտություն են ապրում, բայց նայում ես, տեսնում ես, որ այդ սովորությունները Սուրբ Գիրքի մեջ գրված չի։ Չկա այդ տեսակ մի սովորություն, չկա այդ տեսակ մի բան, բայց մարդիկ որտե գրել են եւ այսպես գնում է, ու գնում է, ու գնում է մարդկան սովորությունը։ Հովանու ավետարան 6:45-ի մեջ է գրված, Տեր Հիսուս Քրիստոս, տեսեք ինչ է ասում։ 6:45 համարն է։ Եվ ասում է Տերը 44 կարդամ։ Մեկը չի կրար ինձի գալ, եթե զիզ գրկող հայրը զանիկա չքաշե, ու ես անոր հարություն առնել պիտի տամ վերջին օրը։ Մարգարեները գրած են, նայեք հլը։ Մարգարեները գրած են, Եսայի մարգարենը գրել 54-րդ գլուխը, գրած են, եւ ամեն ոք առ Աստուծո մեջ սորված պիտի լա։ Ինչ։ Այն որ հոր մեզ կլսե ու կսորվի ինձի կգա, տեսնում եք։ Ախե գրքերը գրել են, դու գրքերի վրա հույս ունեք։ Գիրքն ասում է, որ ամեն մեկ, ով որ ավետարանից սորվել է, իմ հորիցը սորվել է, ինձի կգա, ուրիշ ինչ չի էդ։ Ուրեմն դուք որ գնում եք ուրիշին, հոր մեջ չեք սորվել։ Դու խոսքին սովորած չեք, ծանոթ չեք։ Ձեզ համար այդ խոսքը սովորություն չի եղել, դուք կարգ կանոնի ծեսերի ավանդությունների եք սովորել, եւ ձեր ավանդության պատճառով էլ Աստծո գործը քանդում եք դուք։ Քանդում եք, փոխում եք դուք։ Եթե իմ հոր մեջ սորված լինեիք, հայր մատնացությանում ինձի պիտի գայիք։ Չէ՞ որ մարգարեներն էլ արդեն գրեցին դրա մասին։ 27:27-28 համարի մեջ ասում Տեր Հիսուսը, ասում է, անոնք չիմացան, թե հորը համար խոսեր իրենց։ Հիսուս ասավ անոնց, եւ որդի մարդու բարձրանա, այն ամենը պիտի գիտնա, թե ես ով եմ, ու ինքն իր մեզ բանը չի մնել, հապա հայրը ինչպես ինձ սորվեցուց, այնպես կխոսամ, տեսնում եք։ Մանավանդ Հիսուս, այնպես ինձ հայրը ինչպես սորվեցուց, այնպես եմ խոսում։ Ուրեմն, եթե խոսակցականը ավետարանի չի, ավետարանից դուրս է, ուրեմն Աստուծո մեջ չի, ուրեմն հոր մեջ չի, ուրեմն հոգի չի, շատ պարզ, շատ պարզ։ Եվ ինչ ասես խոսում են, ինչ ասես խոսում են, բացի Աստծո խոսքը։ Այս է զարմանալի, այս է զարմանալի։ Ինչ ասես խոսում են, բացի Աստծո խոսքը։ Բացի Աստծո խոսքը։ Եվ Եբրայացիս թղթի մեջ է գրված 5-րդ գլուխ 8 համարը, Տեր Հիսուսի համար է ասում Պողոս Առաքյալը, շատ գեղեցիկ համար է, ասում է, որ թեպետ ինքը որդի է, բայց իր չարչարանքներից հնազանդություն սորվեցավ։ Երբ կատարյալ եղավ, բոլոր իրեն հնազանդողներուն հավիտենական փրկության պատճառ եղավ։ Տեսեք, Եգոր գլխի մեջ ինչ է ասում, քանզի բնավ հրեշտակներուն չոքներ, հապա Աբրահամի սերունդին կոքներ, անոր համար անպետք է, որ բոլորովին եղբայրներուն նմաներ, որպես ինքը ողորմած ու հավատարիմ քահանապետ Աստծո կողմանը ժողովրդի մեղքերը քավելու համար, քանզի ինչ բանով ինքը չարչարվեցավ, փորձությունը կրելով կարող է փորձվողներուն օգտակար լինել, սովորեցնել, սովորեցնել։ Տեսնում ենք, որ առանց Հիսուս Քրիստոսի ոչ մի գործ առաջ չի գնում, ոչ մի օրինակ էլ չկա։ Եվ Պողոս ինքը Ֆիլիպեսի 4:9 համարի մեջ ասում է, ինչպես ին վրայովս սորվեցաք, լսեցիք ու տեսաք, զայն ներեք եւ ձեր Տեր Աստված ձեզ հետ պիտի լա։ Եվ ասում է, որ ես ինձի նմանող եք, ինչպես ես էլ Քրիստոսին։ Ինչ արեց, ինչպես նմանվեց Քրիստոսին, ինքը Քրիստոսի պես գույների աչքեր չբացեց, բայց Քրիստոսի վարքագիծի օրինակը հնազանդվել Աստծո, ապրել Աստծո մեջ, լսել խոսքը սովորեց այդ մարդը, սովորեց։ Եվ տեսնում ենք, որ մի գաղտնիք էլ կա այստեղ, շատ կարևոր գաղտնիք, ինչը որ միլիոնավորների համար ծածկված է, մինչև Աստծո սիստեմը չսովորի, հավատացյալը չի վստահվի նրան ոչ մի գործ։ Այս է պրոբլեմը։ Մինչև հավատացյալը չսովորի այդ ամեն ինչը, Աստված հետը կոմունիկեթ իր գործերի մեջ չի քաշելու, որովհետև մարդը կարող է իր սովորություններով Աստծո գործը փչացնի։ Իր սովորություններով, իր գաղափարներով փչացնի։
Բայց Պողոսը շատ բան է սովորել, օրինակ ասում է Քրիստոսի միտքը ունենք մենք։ Քրիստոսի միտքը ի՞նչ է նշանակում, Քրիստոսի միտքը ունենք, Քրիստոսի մտածելակերպը ուներ, Քրիստոսի միտքը ուներ, ինչպես էր Քրիստոսը մոտենում, ակտանում, վարվում, այդ ձև էր ինքը մտածում, այդ ձև էր ուզում մոտենալ ամեն հարցերին, ամեն հարցերին։ Տեսեք, այստեղ որ գրված է, որ գիտեմ չքավորություն քաշել, նշանակում է, ասում է, ես սովորել եմ խոնարհ լինել, զուսպ լինել, այսինքն եղած վիճակի սիտուացիայի մեջ կարողանում եմ զուսպ լինել, գիտեմ շատ ունենամ, գիտեմ քիչ ունենամ, ուրեմն տեսնում ենք, որ հնարավոր է, որ շատ ունենաս, բայց պետք է հիշես, որ դա ձև չի մնալու, ու կարող է քիչ ունենաս, ուրեմն այս երկու վիճակի մեջ մարդու անձն ու հոգին պետք է վարժվի Աստծո, ոչ թե վիճակներին, ապա Աստծո, վստահությունը, հավատքը Աստծո վրա պետք է լինի, ինչ վիճակ ուզում է լինի, ինքը պետք է որ անփոփոխ լինի, չփոփոխվի, իր հավատքի սկզբունքների սովորածի մեջ պետք է հաստատ մնաս։ Տեսեք, տեսեք, մարդը չքավորա միանգամից հարստանում է, այդ հարստությունը ինչ ա լինում, շատ ունի գաղափարա բերում իրան արդեն, իրան կյանքի ծրագրեր ա տալիս մարդուն, մարդուն ապրելու ձև, ապրելու ծրագրեր ա տալիս, չէ, մարդը սկսում ա կյանքը փոխել ըստ իր ունեցած հարստության վրա, նախ աշխատում ա աղքատների ձեռում նա, որ իրանից փող չուզեն, 100%, 100%, աղքատների ձեռում իրենց փող չուզեն, իրեն նմաններին ա փնտրում, իրենց նմանների պես հագնվում ա, իրենց նմանների պես ապրում ա, իրենց նմանների պես ծախսում ա, իրեն նմանների պես էլ կյանքը դասավորվում ա, մարդ ինչ եղավ, հարստությունը, չէ, մարդուն կյանքը շրջադարձ արեց, հիմա ոչ թե ինքը կոնտրոլ արեց փողին, փողը իրան կոնտրոլ արեց, մարդը փոխվեց, արա ասում ենք քանի որ փող չունել կարգին մարդ է, փողը անունեցը խոզա դառը, բոլիվի չի տալի մեզի, չէ, փոխվեց մարդը, առակյալն ասում ես ունենալ չունենալը ինձի, տաք ու պաղ չի անում, ես սովորել եմ, սովորել եմ, ինչ եմ սովորել, քրիստոնյա լինել եմ սովորել, Հիսուսի առակյալ լինել, ծառա լինել, խոնարհվել եմ սովորել, իմ ասա, այդ եմ, որ այդ մի բան գիտեմ, այդ որ ունեմ, դեն չի մնա, փոխվելու ա, սատանան պիտի գա, պիտի անի իր արածը, բայց եթե որ աղքատանում եմ, չեմ բողոքում, ասեմ Տեր Աստված, դա չի մնա, պիտի բարձրանամ, ոնց է Դավիթը ասում, չեմ ուզում աղքատություն, որպեսզի քեզ հայոյեմ, ոչ էլ հարստություն, որ ասեմ ով է Աստված, ուրեմն այդ երկուսն էլ չեմ ուզում, ինչ եմ ուզում, մեջտեղ էլի, որ այսպես ունենա նեղություններով մի քիչ լավ, մի քիչ ուրախ գնամ հասնեմ իմ տիրոջս, գնամ հասնեմ իմ տիրոջս, տեսնում եք, որ կյանքը ինչ է, էլի մարդիկ նույնիսկ այդ դրամը ոնց է փոխում, ամեն ինչը փոխում է, նեղությունը ոնց է փոխում, բայց չեն սովորում, ինչ չեն սովորում, Աստծո խոսքը չեն սովորում, Քրիստոսին չեն սովորում, Հիսուս ինչ էր սովորեց այս կյանքի մեջ, նեղություն քաշեց, Հիսուս անտուն մեկն էր, ասեց աղվեստներն ու արջերը բույն ունեն, որդի մարդով գլուխ դնելու տեղ չունի, եւ հլը Հիսուս իր ձեռքերով էլ աշխատում էր, մարդը հյուսն էր, սեղանաթոր էր սարքում, չէ, եւ այս սեղանաթորը իրան հաճախորդները, որ գալիս էին, զակազ էին տալիս, ասում էին 7 մետրով, 8 ութով, 6-ը բան է, սենց աթոր ենք ուզում, սենց լինի, բարձր լինի, կարճ լինի, երեխուս համար եմ ուզում, հյուրերի համար եմ ուզում, պատվերը վերցնում էր Հիսուս, գնում էր փայտը բերում էր, աշխատում էր, կտրում էր, չափում էր, մեխում էր, զակազը պատրաստում էր, հաճախորդ գալիս էր, ասում էր ինչքան, ասում էր այսքան փող կլինի, տալիս էր, գնում էր, ուրեմն աշխատում էր ինքը չէր ասում երկնավոր հայր, այն 5000-ին ոս կերակրեց, միած սուպրասեղան պրեսոր լավ ասուտ ենք, այդպես չապրեց ինքը որպես մարդ, մեր չարչարակների կսոր տեղավ, ինքը սովորեց այս կյանքի դժվարությունների մեջ սովորեց, ինչ օրեր անցկացրեց Հիսուսը, ինչ օրեր անցկացրեց,
դուրսից վտանգներ, ներսից վտանգներ, քահանաներից վտանգներ, սատանան մի կողմից, ամեն կողմից աշակերտները, բոլոր ժողովրդի հոգս ընկել էր Հիսուսի վրա, եւ Հիսուս այս բոլորին համբերում էր, տանում էր, կրում էր, այս երկալիքը պարկում էր, քնելու գալիս են վարդապետ, կույր են բերել, հելում են, նոր բնից կույրի աչքերը բացել, վարդապետ էսի ջերմով բռնված եկել, վարդապետերի հանգստություն չունեցավ այդ մեր տեր այդ 3 տարի, հազի մի պահ հասնում էր գնարանապատ, որպեսզի աղոտ կաներ, զորան նորից գար այդ մտներ մեջ։ Եվ ինքը սովորեց, հնազանդ էր Հիսուս, առանց հոր կամքի մի բան չարեց, Երանի այդ հնազանդությունը մեր վրա ցոլա, Հրեանի այդ հնազանդությունը մեր կյանքը դառնա, մենք էլ այդպես ապրենք, այդպես հնազանդ լինենք, տեսնում ենք, որ մենք թերություններ ունենք, մենք թերությունը սովորություններ ունենք, և լավ է, որ եթե մեր սովորությունները հոգևոր լինի, հոգևոր սովորություններ, Պողոս Առաքյալը սովորեցնում էր, միշտ սովորեցնում էր իրենց, ասում էր, իր օրինակն էլ էր տալիս, և ասում են, նայեք անոնց, որ այնպես կքայլեն, ուրեմն այնպես քայլողներ էլ կան, նայեք նրանց, սովորեք նրանց վարքագծից, թե ինչպես ասում, եւ նայում ես եւ սովորելու տեղ ունես։ Ուրեմն խոնարհությունը ոչ մի նշկապ չունի մարդու բնավորության գծի հետ, ասենք բնավորությամբ խոնար ա մարդը, այդ չի խոնարհությունը, ոչ էլ մարդու իր բան լինելուց ա, ակտիվ լինելուց ա, խոնարհությունը մի բան ա, եթե հնազանդվում Աստծո խոսքին, հնազանդ Աստծո, հիմա ինքը ինչ բնավորության տերը, հանգիստ ա, հանդարտ ա, թե հանդարտ չի, դա կապ չունի, ինքը Աստծո խոսքին հնազանդվում ա, այ էդի ա խոնարհը, համբլ ա, հավատում ա, գիտի որ այդպես պետք է լինի, հնազանդ ա այդ մարդը խոնարհ ա, այդ մարդը զուսպ ա, եւ ինչ ա լինում, մեր կյանքին դժվարությունը, նեղությունը գալիս ա, հիվանդություն կարող ա գա, հիվանդություն անսպասելի ձևով, եւ մեր ունեցած բնավորության քարակտերը փորձության մեջ մտնի, եւ մարդը պարկած ա հիվանդանքողերի մեջ պարկած ա, եւ ասում ա, բա Աստված չի տեսնում իմ վիճակս, բա ամո չի տես բան ասես դու, բա եթե Աստված գիտի, բա ինձ ինչի չի հանում ես վիճակից, չես ամբերում, չես հավատում, բա Աստված, եթե Աստված անընդհատ, եթե Աստված, այսինքն չի ուզում այդ պահը անցնի, պատկերացնում եք Հովսեփի վիճակը, Իսրայել ասեց, արի գնա տես եղբայրներդ ոնց են, ոչխարները տարեն ասրակտուրանը, եսի մինչ գնա մի հատ այցելի, գնաց մարդու բռնեցին, կծեցին գուբը, 20 արծաթովի ծախեցին, գնաց Եգիպտոս, գերության մեջ էս մարդը, ոչ Սուրբ Գիրք ունի, ոչ Աստծո խոսք կա, ոչ մի բան չկա գրած, ինչ որ Հակոբից լսել ա, որ իր գավազանի վրա ընկած պատմել ա Հովսեփին, էսի սովորել ա ու դարձել իր հավատքը, գնացել ա մտել ա Եգիպտոս, Եգիպտոսի մեջ էս ստրուկ ա դարել էս մարդը, եւ լեցուն կուրքեր կան, ասում են, պաշտի չի պաշտում էս մարդը, այսպես մեկ Աստված է պաշտում, այն էլ Եհովանը, եւ հավատարի մնաց, հավատարի մնաց, նեղություն, ստրուկ լիներ, ո՞ չի նշանակում երջանիկ մեկը լիներ, ստրուկ նշանակում է ծեծ ուտել, անարգվել, դու ստրուկ ես, դու ոչինչ ես, դու ամեն ինչի զրկվում ես դու, այս զրկանքն ա քաշում, բայց մարդը Աստծո դիմաց ապստամբություն բարձրացնելու հոգի չունի, ինչ մտածում, որ Եհովա, Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը, իմ Աստվածս ա, ինքը գիտի տեղյակ ա, մարդուն Աստված բարձրացրեց, հանեց բերեց մի վիճակի մեջ, որ իր տիրոջը տան տնտեսության տնտեսը դարձավ, փորձություն երկրորդը, տան տիրոջ կնիկ աչք դրեց այս տղու վրա, եկավ հարձակվեց ուրիշ ձևով, փախավ էս մարդը, հագուստը թողեց, փախավ, դրա համար առաքյալ գրում ա, պոռնեկությունից փախեք, Հովսեփի պես շորերը թող մոտը դու փախի, ոչինչ տկլորես, փախի, փախավ մարդը, ասեց, ինչպես այս մեղքը իմ Աստծո առջև գործեմ, փախավ էս մարդը, այդ ադրանից հետո բռնեցին, բանտարկեցին, հինգա բանտա, հիմա պատկերացնում եք էս մարդու կյանքը, մեկ աղքատ ա, մեկ բարձրանում ա, մեկ իջնում ա, մեկ բարձրանում ա, մեկ իջնում ա, գնացել է բանտը, բայց իր տերը չի հավատում իր կնոջը, այլ Հովսեփին հավատում, եւ գրված ա ամեն պարագաների մեջ, եւ տերը Հովսեփի հետ էր, եւ տերը Հովսեփի հետ էր, եւ Հովսեփը ինչ գիտեր, որ ինքը պետք է Փարավոնի աշկողմը նստի,
Բայց այդ խոնարհությունը, կյանքի փորձությունները սովորելուց հետո Աստված իրան ինչ տվեց, իմաստություն տվեց, հոգի հանճար տվեց Աստված իրան, որովհետև իր խոնարհությունը չանարգվեց Աստծո առջև, Աստված ասում է, խոնարհ սիրտը երբեք չի անարգում Աստված, մարդը տեսավ, որ ինքը անզեն է մարդկանց դիմաց, բայց հավատք ունի իր նկատմամբ, եւ Աստված, որպես իր Աստվածը, ապացուցեց, որ կենդանի է եւ ներկայ է, եւ մարդը բանտի մեջ էլ կամաց-կամաց Աստված պայմաններ այնպես ստեղծեց, որ եկավ եւ Փարավոնի աշկողմը նստավ։ Ես ձեզ կարդամ, տեսեք, Դանիել 10:11-ը, Դանիել 10-րդ գլուխ 11 համարը, եվ այսպես է գրված. Այն ատեն ինձի ձեռք մը դպավ, Դանիել տեսիլքը Տիգրիս գետի քովը, ինչ եղավ, թուլ ասավ ընկավ մարդը, այն ատեն ինձի ձեռք մը դպավ, ուզիս ծունկերուս ու ձեռքերուս թաթերուն վրա վերսեց, ինձի սավ, ով Դանիել, սիրելի մարդ, քեզի ասելու խոսքերս լսե, ու եղած տեղդ կայն է, քանզի հիմա քեզի ղրկվեցա, երբ անիկ այս խոսքերը ինձի սավ, դողալով կայնեցա, ան ինձի սավ, մի վախենար, ով Դանիել, քանզի այն առաջին օրվե իվեր, որ քու սիրտը տվիր հասկանալու եւ քու աստծուդ արչեւ քու անձդ խոնարհեցուցիր, քու խոսքերը լսվեցան ու ես քու խոսքերուդ համար եկա, տեսնում եք, եւ քու աստծուդ արչեւ խոնարհեցար, միտքը սիրտը տվեցիր խոսքը, մարգարեությունը հասկանալու, Աստված գնահատեց դա, Աստված հենց դա էր ուզում, եւ ասում է, դրա համար ես եկա, այսինքն աղոթքիդ պատասխանն եկել է միայն, որ արգելող կար, արգելող կար, արգելող կար, հիմա երբ որ մենք այս տեսեք, ամեն մարդել ունի խոնարհություն, հպարտություն, գոռոզություն, ամեն մարդել ունի, ամեն մարդ, ամեն մարդ, մեկը չի կարող ասել, որ ինքը չունի, ունի, դա մարդու մեջ կա, դա մարդու քարակտերն է, բնավորություն, հին մարդն է, կա էդի, բայց մի բան պետք է մենք իմանանք, որ Աստծո հետ փոխգործակցության մեջ մեր բնավորության գծերը չի աշխատում, չի աշխատում, Աստված այդ մեր բնավորությունը խաչի վրա հին մարդը դատել է, չի եղնում, չի, չես կարում մոտենաս, էլի, չես կարում, չես, չի ստացվում, տեսեք Հակոբ Առաքյալն ասում է, ձեր անձերը Աստծո առջև խոնարհեցուցեք, որպեսզի ժամանակին բարձրացնի, ուրեմն ժամանակ կա բարձրանալու, բայց մինչև չխոնարհվի, չի բարձրանա, Պետրոս Առաքյալն է գրում, Պետրոս Առաքյալը, առաջի Պետրոս 5-րդ գլուխն է, 6-7 համարը, Պետրոս Առաքյալը այսպես է ասում, նույն խոսքերն է ասում Պետրոսն էլ, եւ մեր եղբայր Պետրոսը ասում է, որ նմանապես դուք երիտասարդներ հնազանդ եղեք ծերերին, ամենքդ իրարու հնազանդ դելալով խոնարհությունը հագեք, վասնզի Աստծո Աստված ամբարտավաններուն հակառակ կգնա, բայց խոնարհներին շնոր կտա, ուրեմն Աստծո հզոր ձեռքի տակ խոնարհեցեք, որպեսզի ժամանակին բարձրացնի, տեսնում եք, այս նույն բանն ասում, ժամանակին բարձրացնի, հիմա այդ սուսուփուս լինելը չի որ պետք է բարձրացնի, ապա սիրտը, որը կապել ես իր հետ, որ հոժար ես, հոժար ես, հոժար ես, եւ պատկերացնում եք, մարդիկ բանտի մեջ են մտե, բանտի մեջ են մտե, իրավիճակը փոխվել է, եւ Հիսուս ինչ ասել, չէ, Պողոսի համար, ասես, ես իրան պիտի սովորեցնեմ իմ համար չարչարվել, պիտի սովորեցնեմ, ինք իմ համար ընտիր ափսե է, եւ Պողոսի սովորեցնում էր, եւ Պողոսը սովորում էր, սովորում էր, միջով հիմա բոլորը սովորում, հետո Հովհանես եղբորը հարցնեք, 50 տարիա քարոզումա սովորումա, ու էլ է սովորումա, բոլորն է սովորում, չկա վերսրան, չի ավարտում սա, միշտ պիտի սովորենք, միշտ պիտի սովորենք, եւ Պողոսին սովորացնում, Պողոսը ծեր մարդ է եղել, ասում է, չեմ ասում, թե առել եմ, կատարյալ եղել եմ, հասել եմ արդեն, պատկերացնում եք, դեր սովորում եմ, դեր էլ վազում եմ, որ հասնեմ, հասնեմ, չեմ հասել, դեր սովորելու մեջ եմ, դեր վազում եմ, որ ասեմ Քրիստոսին արդեն ամբողջության ճանաչում եմ, հասկանում եմ, չէ, հետևից ընկած եմ, որ ճանաչեմ, հարության զորությունը ճանաչեմ, իմանամ իրան, ավելի հասկանամ, եւ մարդը
սովորելու կյանքի ընթացքի մեջ է։ Սովորում էր մարդը։ Բայց դրա համար ինչ էր անում, կյանքը, որովհետև վեր ու վար ունի, կյանքը մի ձև ուղիղ չի գնում։ Մի ձև ուղիղ չի գնում։ Մեր կյանքը միշտ փոփոխական է։ Մի օր առողջ ենք, մի օր հիվանդ ենք, մի օր ունենք, մի օր չունենք։ Այսպես է գնում կյանքը։ Այսպես է։ Այսպես է։ Փոխվելու է։ Շատ շուտ է փոխվում ամեն բան։ Ինչքան մոտիկանանք Աստծո, այնքան Սատանան էլ բի փորձի մեզ նեղություններ պատճառի, դժվարություններ պատճառի։ Պտիանի իր գործը։ Բայց առաքյալն ասում է՝ գիտեմ։ Օրինակ տեսեք, Աբրահամը Քանանու երկիր մեջ սով եղավ։ Մարդը մտածեց, ինչ անեմ, սով ա եղե։ Ինչ պիտի անես, Աբրահամ ջան, պիտի սպասես, տեսնես, որ Տեր Եհովա անձի ուղարկի քեզի, երկիրը օրհնի, ինչպես որ անապատի մեջ լորամարգիներ էլ բերել, անապատի մեջ դուք լորամարգի կգտնեք։ Էս 2000 տարի հեթանոսները ման են գալիս չեն գտնում։ Մանանա, մար Աստված երբ որ հանել էր այդ ժողովրդին այդ երկից, ախեր հաշիվ էր արել, չէ՞ Աստված դրանց համար։ Ախեր Աստված գիտեր, որ սրանց հաց ա պետ, ջուր ա պետ, հագնելու շոր ա պետ, ախեր Աստված ու տենց հենց ենց բախտի չասես դուս եկեք, ախեր Աստված ինք իր ծրագրի մեջ հոգա արե, էս Խաչիկյան Գոհարին կոշիկ ա պետ, սրան շոր ա պետ, էս Սեփանյան Վազգենին էսի ա պետ, կենի ա պետ, ունի Աստված ու մինչ էր պետք, դրա համար էլ դուս ա կանչ, հիմա մեզ կանչել ա դուրս, գիտի չէ մեզ ինչ ա պետ, էս սրան տան վարձ ա պետ, էս հոգևոր գործանողին առողջություն ա պետ, որ ծառայության մեջ մտնի, սրան էսի ա պետ, կես գիտի ու մինչ ա պետ, բայց մենք հավատում ենք, հնազանդվում ենք, որ մեզի եղած ծրագիրը ինչ որ պետք ա մեզի տա։ Պողոսն ասում է, ես սովորել եմ, ոնց որ ասած Պողոսուս մասին Աստված ինչ որ ունի գրած իմ համար, ես գիտեմ արդեն ինչ ա ինձի տալու, գիտեմ, ունեմ, սովորել եմ, ու ինչ որ պետի տա, համաձայն եմ տրան, համաձայն եմ, էդ ինչ որ պետի տա։ Չի գրե, որ 2 կիլո փախլավա Պողոսին, մի հատ լավ տորտ Պողոսին, այդպես բանը չի գրել, բայց ինչ որ գրել ա, համաձայն եմ, ինչ որ պետի տա, համաձայն, որովհետև կյանքս չի որոշում ունենալ չունենալով, չի որոշում, կյանքս իմ հավատքս Քրիստոս ինքն ա, ինձ ապրեստողը Քրիստոս ինքն ա, իմ շունչս Քրիստոս ինքն ա, ինձ ուրիշ բան պետ չի, պետ չի։ Եվ Իսուսը ասեց, ասեց, ով իր հոգանելով իր հասակի վրա կանգնումը կարող ավելացնել, հոգարա, ոչ մի բան չի փոխվի, ինչքան ասես հոգարա, չի փոխվի ոչ մի բան։ Եվ Աբրահամ ինչ արեց, ասեց, ծով ա, ուր գնանք, որ հատ ճանենք, Սատանան ասեց, Եգիպտոս, հո, Եգիպտոս, հելանու գնացին Եգիպտոս մարդիկ, Աբրահամ, հավատքի հայր, դիտան, հելա գնաց Եգիպտոս, փարավոնն էլ տեսավ Սարայի գեղեցիկն էլ, ասեց, ընկերջան, այսով ա, այս էլ իր կաշին ազատելու մար, փոխանակ կնգա այդ մեռնելու գնա, իր կաշին ազատելու մար, ասեց, քուրս ա, այ մար տես բան են անում, բայ մար Աբրահամ, մարդ էլ իր կնգան ասի, քուրս ա, ասա, կինս ա, որ ձեր կաշի քեզնից, վախեցավ, վախեցավ, իր կյանքը փրկելու համար Սարային տվավ փուրը։ Այն էլ ասես, դե որ քուր տա, այսօր խնամախոս են գալի ձեր տուն ուզելու, եկան Սարային ուզելու։ Աստված տեսավ, այ մարդ, այս մեզ սխալ երկուս եղավ, երկուսը չորս, իր ծրագրից դուս ա եկել էս Աբրահամը, բավշե ծրագրի մեզ Սարան մարդի պտի չեթա ուրիշին, այս ինչ անում Աբրահամը, Աստված խառնվեց, որ հետ բերի ծրագրի մեջ, եթե չէ ուրիշ տեղ էր տանում Սատանան, ախե Աստված գործ ունի հետը, չէ, ինչ պտի անի, դրանից պտի Իսակը ծնվի, էսի գնացել է Փարավոնի կնիկը, այ քեզի բան, այս մեր ծրագրի մեջ էս բան չկա, վերջ Աստված խառնվեց, երազի մեջ Փարավոնին ասեց, կաշիդ կկերեմ, էդի դրակինն առավոտ հետ կտաս, Փարավոն հելավ քրտնած, ասես ինչ փորձանքի կավ գլուխս, այ մարդ ասես եկամարդ էս սպիտակ մուրուկով, բաս էս կատակ են անում, սաքշեր չեմ քնի, արկնի կտել, էշել, ոսկել, Սատանան ասես հագարներ դուրթովա, հագարներ քեզի, ան մատել հագար, Եգիպտոսից հարը ստացած բան, հացով, մացով, կուշ դուս եկավ, 13 տարի Աստված հետ չխոսաց, 13 տարի զոհանում արդյունք չկա, զոհանում արդյունք չկա, աղոտում ա, արդյունք չկա, այ մարդ, ինչ ա եղե, առանց ինձ ասելու Եգիպտոս գնացիր դու, անավատություն էր դա, անվստահություն էր դա, Աստծո նկատմամբ, Աստծո նկատմամբ, եւ մարդը ասես, դե լավ, հավատում եմ, հավատում եմ, խոնարում եմ իմ անձս, եւ այլը, Սարանը ասեց, այ մարդ, մեծացել ես, սկլերոզ ունես, կարող ա լավ չես լսում,
Արի Հագարի հետ քնի, Հագարը կհղիանա, ծնանելուց իմ ձերքից մեջ կծնվի, էդի քրի ֆոկուս էլի, ֆոկուս արենք։ Հիմա Աստված ասում է Սարան բդի ծնի, բերել են ձորով Հագարին մցրել են այդտեղ։ Հագարից բդի ծնվի։ Աբրահամն էլ այն մարդ, մեկ էլ ասես մարդես կնիկը կարողա ճիշտ բանը ասում, էլի ինչ իմանաս, ու ամեն անգամ կնիկը սխալչի, այս անգամ կարողա ճիշտ է։ Եկավ այդ անգամ էլ ենք փորձանքի մեջ, Իշմայելը դարձավ Իսրայելի թշնամի, եւ շատացավ ու ազգեր շատացավ, սակ Սատանան սերմը քցեց տան մեջ, շատացան եւ ընտանիքին թշնամի եղան։ Այս ինչ է լինում։ Մեզ գրվածը, ես որ գրած եմ, մեզ ամառա գրված սովորենք, որ նույն բանը մեզ հետ է կատարվում, մեր հետ։ Մի հատ մարդ կարա մտնես եկեղեցիի մեջ, մի հատ վարդապետություն բերի, եւ եթե մենք լսելիքով ու չզգանք, հասկող չլինենք, ստե ցիլուսան անիս վախ։ Մի մարդու միջոցով։ Տեսնում եք ինչ կարևոր բան է ճիշտ իմանալ, ճիշտ սովորելը։ Մեկ մարդու միջոցով Իսրայելը պարտվեց Աստու բանի Երիքով գնաց պատերազմելու։ Այդ որ ոսկի բանը արեց, լեզուն վերարկուն բերեց։ Մարդը մեկ մարդու միջոցով գնաց Իսրայելը պարտվեց, անիշ պիտի հաղթեր։ Եվ այսպես եղավ, եւ տեսնում ենք, որ Աստված մեզ համար ծրագիր ունի, կյանքի գործի հոգևոր, բայց ամեն բանից ավել մեզ մեր հոգևորն ապել, հոգևորը։ Մենք ուտելու, չուտելու, կուշ լինելու, սոված լինելու համար գրված է, ահկատի զավակը մուրալու չտեսա։ Պիտի չմուրաք ու զավակը, վստայիր Աստծո, պիտի վստահենք, եթե ես իմ կյանքս չվստահեմ Հիսուսին, ես ոչ կարամ Հիսուսի քարակտերն ունենամ, չի եղնի։ Պետք է վստահեմ, պետք է վստահեմ։ Եվ պետք է հավատամ, այս է կարևոր բաներից մեկը։ Հավատա, եւ Աստված մեզի ասում է, ինչ որ խոստացել է, մինչև երկինք, ապավության պիտի հասցնի։ Ապավության պիտի հասցնի։ Ապավության։ Եվ Հեսուի գրքի մեջ ասում է, որ ով Հեսու, նայիր, այս իմ խոսքերս քո բեննիցդ ու քո սրտիցդ թող չհեռանա։ Գիշեր ու ցերեկ անոնց վրա մտածե ու խորհե, զորացիր, քաջ եղիր, քաջ եղիր, ես քո արջևիցդ պիտի գնամ, քո թշնամիները քո արջևիցդ պիտի վերցնեմ, բայց Հեսու, իմ պատվերներս, կանոններս քո սրտիցդ թող, քո շրտուններիցդ չհեռանա։ Այսինքն գիշեր ու ցերեկ ասում է անոնց վրա դու խորհե, գիշեր ու ցերեկ մտածիր դրանց վրայով, մտածիր։ Հիմա հարցն է, հավատացյալներս, վերջին անգամ երբ ենք Աստծո խոսքով մտածել, կամ կարողանում ենք մտածենք Աստծո խոսքով, ասեմ ձեզ, եթե չկարծաս, միտք չես կարա առնես, չես մտածի, եթե չես կարդում, դու միտք չունես մտածելու, հոգևոր միտք չկա, հենց որ կարծածիր, կարծածիր, այդ Աստծո խոսքը քո մտքիդ մեջ քեզ սկսելու է անհանգստացնել, ուրախացնել, ապաշխարության տանել, բարձրացնել, քեզի կապելու է այդ խոսքը, ավելացրա վրեն, կտեսնես, որ ոնց է կամքդ զորանում, ավելացրա վրեն, կտեսնես, ոնց է քեզ ստիպում, որ հնազանդվես, ավելացրա վրեն, կտեսնես, որ արդեն պիտի քարոզես։ Բայց եւ որ երբեմն թերթում ես, նայում ես, երբեմն միտքդ գնում գալիս է, որպեսզի լեցվեք անոր լրությունովը, որպեսզի լեցվեք, ինչ անշանակում, ուրեմն մարդը ինքը ամբար է լեցվելու, դադարկվելու, կամ պետք է լեցվենք այս աշխարհով, հիմա մեզ կյանքի համար, օգնելու համար էլ պետք է մտածենք, Աստված չասես, որ հոգմի արեք, ոչ աշխատանքի, ոչ բան, ես դες բան չկա, պետք է աշխատես, մենք պետք է աշխատենք, աշխատում ենք, այսօրվա կյանքը դժվար է, պայմաններ դժվար, աշխատում ենք, փառք Աստծո, պետք է հոգ մտածենք էլ, որպես մարդ ոնց աշխատի, ինչ անենք, ոնց ապրենք, բայց դրա հետ միասին հոգևոր բաժինը մեր կա, որ դա պետք է պարապ չմնա։ Նայեք, ասեմ ձեզի, ինքները դուք ձեր վրա կիմանաք, մի շաբաթ մի կարդա, սկսում ես գորգռալ, բարկանալ, ամեն տեսակի բաներ է մեջտեղ ելնում, ինչի, որովհետև այդ բնավորության ու այդ բնության խեղտողը Աստծո խոսքի զորությունն է։ Պակասելու դեպքում նա բարձրանում է, հոգևորը տկարանում է, եւ մեկ է տենում ես, այ մարդ, ասում ես, ես վերջին անգամ երբ էի ես բան ասել,
Էի եպ էիր ասել, էր որ կարդում էր լավ էր, չէիր ասում, էր որ չես կարդում, այդձև է, մեր մոտ տենց այդձև է, ես իմ կսին վրա զգում եմ այդ բանը, չէ, ոնց այլում էտ է, ուրեմ ինչ է լինում, ինչ կան, որ ասը խոսքի մեջ ես ենքան էր կարողանում ես այդ ամեն ինչը կնտրոլ անել, ամեն ինչը կնտրոլ անել. Տեսեք, Եսայ 25-ը, կարդամ ձեզ, Եսայ 25-ը շատ գեղեցիկ է գրված, Եսայ մարգարին է գրում, 25-րդ գլուխն է, ուրեմն 4 համարը, ասում է, «Վասնզիդուն ապավեն եղար, աղկաթին, ապավեն չքավորին իր նեղության ատենը, ապաստարան փոթորիկեն հովանի տակութենը, երբ անորեն մարդկանց կատաղությունը պատ փլցնող փոթորիկի պես կգանոց վրա»։ Տեսեք, «Վասնզի դուն ապավեն եղար աղկաթին, ապավեն չքավորին իր նեղության ժամանակ ատենը, ապաստարան փոթորիկեն հովանի տակութենը, երբ անորեն մարդկանց կատաղությունը պատ փլցնող փոթորիկի պես պիտի գա»։ Եվ Աստված ինչ եղավ, ապավեն եղավ, չքավորին, աղկատին, այսինքն, այն, որ իրան անձը վստահեց, խոնարեց Աստծո, Աստված ապավեն եղավ, ասեց, չես կարող դու սրան կպնես, չես կարող, սա իմ ծառանա, չես կարող, փոթորիկը բերեց մարդկանց, ամեն տեսակ փոթորիկ, տակություն, ինչ որ բերեց Սատանան, Աստված ասում է, ապավեն եղավ դրանց։ 29-րդ գլուխը 19 համարի մեջ է գրված, Եսայի մարգարեության, և այսպես է գրված, 29 և 19 համարը, «Խեղճերը տերոշմով իրենց ուրախությունը պիտի ավելացնեն, չքավոր մարդիկ Իսրայելի սուրբովը պիտի ցնցան»։ Խեղճերը տերոշմով իրենց ուրախությունը պիտի ավելացնեն։ Խեղճ մարդ է, էլի, մարդը խեղճ է։ Հիմա եթե որ խեղճ է լինում, ճնշողը շատ է լինում, չէ՞ խեղճին։ Մարդը ոչ թե որ խեղճ է, ինքը որ քրիստոնյա է, չի պատասխանում, չի կրում, դանակ չի ուզում վերցնի, խոնարհեցել է իր անձը, խեղճի կերպար աստացել, մարդը խեղճ է դարձել, խեղճ է, կամ ճար չունի անելու մարդը, ճար չունի, այդ մեկին բռնում ծեծում են, չէ, գլխին են խփում իրա, ախ ասում է մեջքս, գլխին են խփում, ասում է ախ մեջքս, կայնեցնում ասում են, արա գլխիդ են խփում, ինչ ես ասում մեջքս, դե որ մեջք ունենայի, գլխի չէիք խփի։ Հիմա հետ է, այդ խեղճը մեջք ունի, իրան պահող կա, Աստված է պահող այդ խեղճին, և չի թողնում Աստված, չի լքելու այդ խեղճին, ուրեմն տեսնում ենք, որ Աստված ողորմած է, գթած է մեզի, հիմա Պողոս Առաքյալը ասում է, որ այս կյանքի մեջ ամեն բան, որ սովորեցի, վարժվեցի, վարժեցրեցի իմ անձս, մեկ բան կա, որ վարժեցրեցի ու կարող եմ անով, որ ինձ կզորացնի։ Դրա մասին հաջորդ անգամ կխոսանք, եթե Ֆիլիպեսից 2-րդ գլխի մեջ Տեր Հիսուս Քրիստոսի խոնարհությունը, թե ինչպես իր անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առավ, մարդու պես գտնվեցավ, այս ինչպես արեց Հիսուս, այդ ոնց եղավ և ինչպես Հայրը նրան բարձրացրեց։ Եվ Պողոս Առաքյալը իս բաները գրեց ու հասկացավ ու իմացավ, որ ինքն էլ իր տիրոջ պես պետք է լինի, որ բարձրանա։ Եթե ոչ, և Հիսուս ասեց այն, որ այս աշխարհի մեջ իր անձը կգտնի, այն օրը պիտի կորցնցնի, բայց այն, որ կկորցնցնի, իր անձը կկորցնցնի, այսինքն կհամաձայնվի, հիմա հոգևոր քրիստոնյայի կյանքը այն ժամանակ տարբեր է, եղբայրներ, քույրեր, այն ժամանակ հռոմեացիներ եւ այլը վախ, վտանգ, հիմա տարբեր է, շատ տարբեր է, անհամեմատելի տարբեր է, չեն կարող համեմատենք, թեկուզ աշխարհի տարբեր տեղեր հալասում են, բայց քրիստոնեությունը ինչ էր, քրիստոնեության ամենամեծ գաղտնիքը հնազանդել, խոնարհվելը, հավատալ Աստծո, վստահել Աստծո, վստահել Աստծո, ամեն բանի մեջ, ամեն բանի մեջ։ Եվ Անդրե Մրին ասում է, որ բանկի սկաունտ ընել, որ ունեի, ասում է, հետի ես էի կնտրոլ անում, ասում է, մի օր ասեցի, ես էլ պետի հանձնեմ Տերոջս, ես էլ թող ինքը, վստահեմ իրան, որտեղ մարդը, եվ որ ինքն է կոնտրոլ անում, մարդու բանը վերաբերմունքը տարբեր է քաստի Աստծոնը, Աստված ավելի ճիշտ ճշգրիտ կանի, այսինքն Աստված ավելի
դեկարացնի իմ կյանքս, քանի որ ես որ պետք է կոնտրոլանեմ։ Մենք ինչ ենք ինչ որ տեսնում ուզում ենք, չէ՞։ Հետո որ դադարկում ասում ենք Տեր Աստված չունենք, բայց եւ որ Աստվածը կոնտրոլանում իր խոսքովը, ամեն բան ճիշտ է գնում ու չքավորությունը չի լինում, որտեղ Աստվածը անող ամեն բան։ Աստված անող է։ Աստված անող է։ Աղքատների 99% աղքատացել են իրաց խելքից։ Իրաց խելքից։ Այսօր դուք իջեք դանդան հազարավորներ հոմլես են, դրակ ինչ ասես անում են, իրաց խելքից Աստված է տեսակ մարդուն կյանքի ճամփա չի որոշել։ Բայց այն օրը, որ նրանք դառնան Տերոջը, Աստված այդտեղից պիտի հանի ու բարձրացնի։ Մենակ թող խոնարհվեն Աստծո։ Աստված պիտի բարձրացնի իրանց։ Աստված կհանի, Աստված կհանի։ Բայց քրիստոնյան, քրիստոնյան մարդը, քրիստոնյան, որը ինքը ծառայում էլ է եւ Աստծո գործի մեջ է, սատանան հատուկ վերաբերմունք պիտի ցույց տա դրան։ Հատուկ վերաբերմունք։ Ամեն մեկի նեղությունները տարբեր են։ Մենք Պողոս չենք, Պողոսինը տարբեր էր։ Պողոսի հետ գործը տարբեր էր Սատանայի, Աստծո գործը Պողոսի հետ տարբեր էր։ Պողոսը մեծ մեկն էր, Պողոսը շատ ծանր բերի տակ մտավ, շատ ծանր խաչ կրեց Պողոսը, եկեղեցիների հոգս իրա վրա անգնելով, խոսելով, դաստիարակելով, սովորեցնելով, պատերազմելով, հաստատելով Քրիստոսի երկրորդ գալուստը, հափշտակությունը, հոգի փրկությունը, այս բոլոր վարդապետական գործնական բաները Պողոսի վրա ծանրացել էր, Պողոսը մեծ խաչ կրեց եւ իրեն այդ անելու համար ինքը բիդի այդ ծանրության տակով անցեր, ինքը բիդի սովորեր եւ ընտիր ափսե եղավ Հիսուսի համար։ Երկրորդ Կորինթացից 6-րդ գլուխի մեջ ա գրում Պողոս առաքյալը եւ այսպես է ասում 10 համարն է եւ ասում է, որ տրտմազներու պես ենք ու միշտ ուրախ ենք, աղքատներու պես ենք ու շատերը կհարստացնենք, բանը չունեցողներու պես ենք եւ ամեն բան ստացած ենք։ Տեսեք, տկարներու պես ենք, ասում ա, չէ՞, տրտմազների պես ենք ու բայց միշտ ուրախ ենք, որովհետև տրտմություն կար էլի, տրտմություն կար, եկեղեցի մեջի խնդիրներ տրտմեցնում էր իրան, կորինթացիներ տրտմեցնում էին, բայց միշտ ուրախ էր ինքը, այսինքն այդ տրտմությունը չէր թողնում, որ իրեն ընկուն անի, իրեն կորցներ մարդը իրեն, ինչ էր, ուրախություն էլ ուներ, ուրախ են, աղքատների պես ենք, բայց շատերին էր հարստացնում, ինքը աղքատի պես էր, բանը չուներ, բայց ինչ հոգևոր հարստությունով էր մարդկանց հարստացնում, ինչ հարստություն փոխանցեց Պողոսը, ինչ հոգևոր հարստություն, աստվածաբանություն, երկնքի խորհուրդները, գաղտնիքները Պողոսին վստահվեց, եւ Պողոսը այս հոգևոր անկին գանձը ավետարանի միջոցով մեզի բերեց։ Հիսուսի մասինով ամենալավը ներկայացնում մեզ ավետարանի մեջ Պողոսը։ Ո՞վ է կարողանում մեզի փրկության բոլոր գաղտնիքներն ու խորհուրդները հայտնել ավետարանի մեջ Պողոսը։ Եբրայացի թուղթը կարծածով մարդը կարող է համեմատել մնացած առաքյալների թղթերն ենք ընդհանրապես իր ուխտից գաղափար ունեին, այլաբանական բոլոր խորհուրդները Պողոսը հայտնել։ Եվ ընտիր ափսե եղավ եւ սովորեց, սովորեց։ Սովորեց մարդը, այս ամեն ինչը սովորեց ու հասկացավ, Հիսուսին սովորեց ինքը, Հիսուսին սովորեց։ Եվ իրեն վարժեցրեց, ինչպես շունը տիրոջը կվարժվի, այնպես էլ ինքը իրեն վարժեցրեց Հիսուս Քրիստոս անձին, ինքը ինքն մեկացավ եւ ասեց, հիմա որ ես կապրեմ, Աստծո որդուն հավատքովը կապրեմ, որ ինձ սիրեց ու իր անձ ինձ համար մատնեց, ես Աստծո շնորհքը օրենքով գործելով չեմ խափանում, հիմա որ ես կապրեմ, Աստծո որդուն հավատքս, այսինքն Քրիստոսա, որ կապրի իմ մեջս։ Հիսուսա ինձ ապրեստում, այլևս ես չեմ ապրում, ապա Քրիստոսա իմ մեջ ապրում։ Եվ այդ ապրող Քրիստոսը հավատքս է, որ կյանք է, իրականություն է, իրականություն է։ Եվ այդպես ապրեց Պողոսը, եւ այդ գեղեցիկ թղթերը գրեց։ Եվ կարողացավ աղքատանալ, որպեսզի շատերին հարստացներ։ Եվ դրա համար էլ Հիսուսի համար ասում է, այն որ հարուստ էր աղքատացավ, որ մենք իր մոմ հարստանանք։ Ուրեմն իսկական ճշմարիտ հարստությունը հոգևոր երկնքի հարստությունն է։ Տեսեք, այն հոգևորը, որ հոգևոր գիտելիքներով հարստացած է, հոգևոր կյանքը ապրելը փորձությունները հեշտ է կրում, հասկանում, ի վրա վերցնում ու ազատագրում, բայց այն որ հոգևոր գիտելիքներ չունի, սատանան որ կողմ որ ուզում է հովը, այն կողմը կփչի, այս կողմ կգնա, այն կողմ կգնա, ամեն կողմ ու հաստատ մի տեղ չի կարող հարստացնել։ Այս է կարևորը։ Ուրեմն մի հաջորդ անգամ կշարունակենք Տեր Հիսուս Քրիստոսի անձի վրայով
եւ Պողոսի խոսքերը այս զորության մասին, թե ինչ է դա։ Աստված օրհնի ձեզ իր անվան ու փառքի համար, ամեն։